Բարի երեկո։ Շարժ Ազնավուրի ընտանիքի հարգելի անդամներ, պետական այրեր, տիկնակ և պարոնայք, սիրելի հայրենակիցներ։ Այսօր մեկնարկում են ամենահռչակավոր հայրից Շարժ Ազնավուրի 100-ամյակին նվիրված միջոցառումները։ Պատահական չէ, որ այդ մեկնարկը տրվում է հենց Հանրապետության նախագահային նստավայրից։ Քանի որ Ազնավուրը ոչ միայն հայ ժողովրդի նվիրական զավակն էր, այլ նաև Հայաստանի Հանրապետության մեծ բարեկամը և մեր երկրի դեսպանը։ Չափազանց դժվար է տարանջատել Ազնավուր երգչին, երգահանին, դերասանին և բանաստեղծին, հասարակական գործչին և բարերարին։ Դժվար է, որովհետև աշխարհում յուրաքանչյուր հայն ունի իր շարնին, որպես իր ամենասիրելի շանսոնիե, որպես տաղանդավոր դերասան, որպես երգահան, որպես մեծագույն բարերար, և այս շարքը շատ երկար կարելի է թվարկել։ Նրա տաղանդի մասին կարելի է երկար խոսել։ Այս առումով իր ինքնակենսագրական գրքում Շարժ Ազնավուրը գրել է. «Միշտ չէ, որ տաղանդավոր մարդը միանգամից աչքի է ընկնում. Իսկական տաղանդը հիմնականում համեստ է և ամոթխած». Բայց մի օր նրան անպայման նկատում են, բացահայտում։ Դրա համար է դու պետք է հավատաս քո ուժերին և չվախենաս մարդկանց քո ընդունակություններով ներկայանալուց։ Չմոռանալ նաև համբերատարության մասին, մի օր կգա նաև քո ժամը։ Ազնավուրի ստեղծագործության արվեստի անվերջ աշխարհ է, իր ամբողջ գույներով, հնչյուններով, բառերով։ Դրանով պայմանավորված անհնար է գնահատել Շարժ Ազնավուրի ներդրումը, համարձակվում եմ նաև ասել համաշխարհային մշակույթի գանձապնակում, որովհետև իր հարուստ ստեղծագործական կյանքի ընթացքում նա կերտել է անմահ արժեքներ բոլոր այն բնագավառներում, որտեղ գործել է։ Նրան ներկայացնելը շատ դժվար է, հաշվի առնելով իր բազմաբովանդակ ստեղծագործական ու հասարակական գործունեությունը, և միաժամանակ շատ հեշտ է, որովհետև նա պարզապես Շարժ Ազնավուր է։ Հարգելի ներկաներ, օգտվելով այս տոնական առիթից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Ազնավուր հիմնադրամի և Ազնավուր ընտանիքին իրենց գործնեության համար, որը միտված է մեծ արվեստագետի ու բարերարի գործի շարունակությունը ապահովելու, որը միտված է ստեղծելուն, ապրեսնելուն ու արարելուն։ Շնորհակալություն եմ հայտնում նաև այսօրվա միջոցառման կազմակերպիչներին։ Շնորհավորում եմ բոլորիս և հայտարարում Շարժ Ազնավուրի 100-ամյակի հոբելանական միջոցառումների մեկնարկը։ Շնորհակալություն։